Միշտ էլ սիրատին պատահաբար են պատահում կյանքում, ու հրաժեշտ են տալի սիրատին անհրաժեշտաբար։ Թե կուզես լրիշ, թե կուզես որնա, թե կուզես ծամիր սեփական լեզուտ, թե կուզես խցիր բերանած բարձով, թե կուզես ոտքով հարված իր բարձին, հավատացյալ ես հայհույր Աստծուն, հավատացյալ չես Աստծուն հավատա, թե կուզես ուզիշ, էլ չուզել իզուշ, թե կուզես ուզիշ, էլ չապրել իզուշ, ու եթե կուզես ապրել նայս է հենց, ես սեր նիսկական հենց այս է որ կա, պատահաբար ես պատահում կյանքում, անհրաժեշտաբար հրաժեշտ տալիս։